Հազարին նարույնսուն չորսի այս օրերին Հայաստանյան իրականության մասը դառնում հայկական անձնագիրը, առաջին ստացողները 16 տարեկան երեխաներն են։ Անձնագրի լեզուն հայերենն ու անգլերենն են, այս անձնագրով Հայաստանի քաղաքացին իրավունք ունի մեկնել աշխարհի ցանկացած երկիր։ Լուսանկարը գունավոր է, որի տակ հատուկ կոդ կա, որով համակարգիչը ճանաչում է անձնագրի տիրոջը։ 1997-ի օկտեմբերի 22-ին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն ընդունում է ԵԽԽՎ իրավական և մարդու իրավունքների հանձնաժողովի պատվիրակությանը։ Եվրոպացիներին նախագահը տեղեկացնում է, որ Հայաստանում 1 միլիոն չքավոր մարդ կա, փոխարենը նախագահը նկատում է, որ Հայաստանի ներքաղաքական վիճակը կայուն է։ Հայկական բանակը մարդու իրավունքների ամենաանպաշտպան ոլորտն է։ Հայաստանի Հելսինկյան կոմիտեն 1997-ի այսօր հայտարարում է, որ պաշտպանության նախարարությունը տաբու է դրել խաղաղ ժամանակ զոհված զինծառայողների թվի և տվյալների վրա։ Այդ ժամանակ տեղի ունեցած սպանությունների մասին բանակի ղեկավարության ամենատարածված ձևակերպումն ըստ կոմիտեի՝ «Ձեր տղան ինքնասպան է եղել» արտահայտությունն է։ 21-րդ դար կուսակցության նախագահ Դավիթ Շահնազարյանը Ռոբերտ Քոչարյանի իշխանությանը մեղադրում է արտաքին քաղաքական հայեցակարգ չունենալու մեջ։ Ըստ Շահնազարյանի ավելի լավ է ունենալ ոչ ճիշտ հայեցակարգ, քան ընդհանրապես չունենալ։ Եթե Հայաստանի արտաքին քաղաքականության հիմքը Քոչարյանի մակի տղայական ելույթն է, ապա որևէ հույս չկա։ Գտնում եմ, որ նման արտաքին քաղաքականությունը տանում է դեպի մեկուսացման։ 1998-ի օկտեմբերի 22-ին Ռոբերտ Քոչարյանն ընդունում է երկրապահ պատգամավորական խմբին և հայտարարում, որ նրանք խորհրդարանում կառավարության հնարանն են։ 1998-ի այս օրերին Նաիրիտ գործարանը դադարեցնում է աշխատանքը հիմնական վերանորոգման անվան տակ։ Գործարանի արտադրանքը դեռ պահանջարկ ունի, սակայն այն նույնիսկ իր աշխատողների աշխատավարձը չի կարողանում տալ։ Փոխարենն առաջարկում է գորգեր, գարեջուր և հագուստ։ Ես գորգը տանելու եմ երեխեք, 4 երեխան եմ, տանեմ, կդրտեմ, դնեմ երեխեք, դեմ ասեմ, կերեք ես գորգը, ես հաց եմ ուզում, որ առնեմ։ Դեպուտատներից հավաքեն այնպես քաղաքական ոչ խոսացողներին, մտցնեն մի սենյակի մեջ, 9 ամիս աշխատավարձ չտան, ասեն փող տուր հաց տանք։ Տեսնենք ոնց կապրեն։ Մարդիկ կան, որ գալիս են գործի, ինչա այդ ճաշարանի հոտած կարտոշկան ուտեն այդ օրը, որ այդ օրը սոված չմնան։ 1998-ի օկտեմբերի 22-ին վթար է տեղի ունենում Երևանի Էրեբունի օդանավակայանում։ Թրիչքի մեկնարկին Երևան Կրասնոդար չվերթի ՅԱԿ 40 ինքնաթիռը 120 մետր ընթանալուց հետո բախվում է թրիչքով վրա պատահաբար հայտնված ՈՒԱԶ մակնիշի ռազմական մեքենային։ Վթարի արդյունքում մեքենայի մեջ գտնվող 9 զինծառայողներից 2-ը զոհվում են տեղում, 2-ը հիվանդանոցի ճանապարհին։ Փարոս համակարգում ամենաբարձր միավորներ ունեցող անապահովներին 2001-ի այս օրերին ՄԱԿ-ի պարենային ծրագրով բաժանվում է 25 կիլոգրամ ալյուր և 2 լիտր ձետ։ Չստացողները դժգոհ են, ինչով են ավելի ապահով անապահովներից։ Արդեն երրորդ օրն է, հաշ չեմ կերել, մի ամասը բաց հարևանը առավոտ տվեք իրեն։ 2001-ի օկտեմբերի 22-ին Կենտրոն և Նոր Մարաշամայքների առաջին Ատյանի դատարանում լսվում է կենսաթոշակի անցած զինծառայողների բողոքն ընդդեմ կառավարության։ Պատճառն այն է, որ կառավարությունն օրենքի ուժով 30-ից 60% կրճատել է նրանց կենսաթոշակները։ Սա ըստ հայցվոր կողմի հակասության մեջ է զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին օրենքի հետ։ Դատարանը մերժում է բողոքը։ Սա հեղ կատակ է ժողովրդի գլխին։ Այսպեսի դատարան ավելի լավի չունենալ, որովհետև նա չի լուծում վեճը, նա լուծում է կարգադրությունը։ 2002-ի օկտեմբերի 22-ին Երևանի կենտրոնում նռնակի պայթյունից վիրավորվում է լրագրող Մարկ Գրիգորյանը։ Վերջինս հիվանդանոցում հիշում է, որ պայթել է ոչ թե նռնակ, այլ սպիտակ շիշ։ Պայթյունից հետո տուժողը ինչ-որ տարօրինակ հոտ է առել։ Հիվանդանոցից հայտնում են, որ լրագրողի կյանքին վտանգ չի սպառնում։ 2007-ի օկտեմբերի 22-ի առավոտյան Հայաստանում շեշտակի բարձրանում են շաքարավազի գները, կիլոգրամը 250 դրամից դառնում է 400 դրամ։ Խանութների վաճառողներն ասում են, որ նախորդ օրվա գիշերն իրենք տեղյակ չէին, որ այսօր շաքարավազի գները բարձրանալու են։ 2009-ի օկտեմբերի 22-ին Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը մերժում է այն մեղադրանքը, թե ինքը խախտել է օրենքը և ներգրավել քաղաքականության մեջ։ Հարությունյանը նոր է վերադարձել Սերժ Սարգսյանի հայ թուրքական արձանագրությունների նվիրված Սփյուռքյան շրջագայությունից։ Ես այդ օրերին գտնվում էի Արցակուրթում և մասնակցել եմ որպես հիմնադրամի փոխնախագահ և քննարկվում էին ոչ թե քաղաքական հարցեր, այլ համազգային նշանակության։ 2010-ի այսօր ազգային ժողովների նիստերը գումարում է վերանորոգված դահլիճում, բացմանը ներկա Սերժ Սարգսյանը հույս է հայտնում, որ նոր դահլիճում կլինեն քննադատություններ։